Ողջույն, այսօր մենք միասին կփորձենք գտնել կոնի ծավալը։ Նախ եկեք նկարենք մի կոն։ Կոնի հիմքը շրջան է, ահա, այսպիսի մի շրջան, եւ ունի ահա այսպիսի մի տեսք։ Ահա։ Կամ մենք կարող ենք դա նկարել հակառակ տեսքով, այսինքն ինչպես պաղպաղակի կոներն ենք սովոր տեսնել։ Ահա այսպես։ Տարբերություն չկա իրականում։ Ահա, կոնի ծավալը հաշվելու համար մեզ անհրաժեշտ է ունենալ նախ հիմքի շարավիղը, R-ը, որը կարող ենք նաև այստեղ նկարել, ահա, R-ը, նրա բարձրությունը, այսինքն այս գագաթը հիմքի կենտրոնին միացնող հատվածն է, ահա սա։ Սա հաշն է, եւ նույնը այստեղ։ Եվ մենք կկարողանանք հաշվել կոնի ծավալը։ Ուրեմն V-ն հավասար է հիմքի մակերես PR քառակուսի անգամ բարձրություն անգամ h եւ ուշադիր, սա բազմապատկում ենք 1/3-ով անգամ 1/3։ Իսկ ինչու ենք սա բազմապատկում 1/3-ով։ Եթե մենք պարզապես PR քառակուսին բազմապատկենք h-ով, ապա կստանանք այս նույն չափումներով գլանի ծավալը։ Տեսեք, եթե մենք նկարենք սա մի գլան, որի հիմքը կլինի այս R շարավուղով շրջանագիծը, բարձրությունը կլինի այս հաշը, եւ մենք կհաշվենք միայն այս գլանի ծավալը, բայց մեզ անհրաժեշտ է այս կոնի ծավալը հաշվել։ Այդ պատճառով էլ մենք գլանի ծավալը բազմապատկում ենք 1/3-ով եւ ստանում ենք կոնի ծավալը։ Կամ այլ կերպ կհանդիպեք, որ գրված է լինում ահա այսպես 1/3 p անգամ h անգամ r քառակուսի։ Տարբերություն չկա, բայց առաջին ձևով ավելի հեշտ է, քանի որ մենք հիշում ենք, որ պետք է բազմապատկել հիմքի մակերեսը բարձրությունով եւ դա էլ բազմապատկում ենք 1/3-ով։ Շատ լավ, եկեք հիմա սա կիրառենք օրինակի վրա։ Ենթադրենք, մեզ դրված է այս կոնի ծավալը, V-ն հավասար է 131 սանտիմետր խորանարդ, դրված է, որ h-ը հավասար է 5 սանտիմետրի եւ պահանջվում է գտնել r-ը։ R-ը հարցական, ահա։ Ինչպես կարող ենք հաշվել R-ը։ Շատ հեշտությամբ։ Այս բանաձևի մեջ տեղադրում ենք բոլոր արժեքները եւ գտնում ենք, թե ինչի է հավասար R-ը։ Ուրեմն մենք ունենք, որ 131 սանտիմետր խորանարդը հավասար է 1/3 p անգամ h, այսինքն անգամ 5 անգամ R քառակուսի։ R քառակուսի։ Եթե լուծում ենք այս խնդիրը ըստ r-ի, ուրեմն r քառակուսին հավասար է լինում 131 բաժանած այս արտահայտությունը։ Ուրեմն կունենանք 131 սանտիմետր խորանարդը բաժանած 1/3-ը նույնն է ինչ անգամ 3-ը, ահա, անգամ 3 եւ բաժանած p 5 սանտիմետր։ Ահա, այս սանտիմետրը սրա հետ կկրճատվի եւ այստեղ կմնա 2 եւ վերևում կունենանք 393 սանտիմետր քառակուսի բաժանած 5π։ 5π։ Եվ r-ն էլ հավասար է այս ամենը արմատի նշանի տակ։ Արմատ 393 բաժանած 5π, եւ քանի որ սանտիմետր քառակուսի ունենք, արմատի նշանից դուրս կգա եւ կմնա միայն սանտիմետր։ Հիմա եկեք հաշվենք հաշվիչով։ Ահա։ Ունենք 393 բաժանած, փակագիծը բացում ենք, 5 անգամ π փակում ենք, եւ սա հավասար է 25.2, կարող ենք գրել 25.02։ 25.02 սանտիմետր։ Ահա, մենք ստացանք այս կոնի շարավիղը եւ կարողացանք լուծել մեր խնդիրը։